Կաշարտստանը ալում էջ մեղադրվող Իշխան Բարսեղյանի գործով դատական նիստին այսօր շարունակվեց Վկան Նորիկ Հակոբյանի հարցաքննությունը։ Ըստ մեղադրական եզրակացության հենց նրա օգտին գործողություններ կատարելու համար է դատավորը միջնորդի միջոցով պահանջել եւ անձամբ ստացել խոշոր չափերով 1000 ամերիկյան դոլար կաշառ։ Ես սա արդյունք չեմ համարում, ես դա ինքը ուզելա Բերվետ Իրանը տվեցել։ Թող չուզեր չբերե ինչ տա։ Պաշտպանական կողմը փորձում էր վկայից պարզել, թե ինչի համար է Իշխան Բարսեղյանը գումարը պահանջել, հայցը բավարարելու, թե հակընդդեմ հայցը վարույթ ընդունելու համար։ Այսինքն դու կա կոնկրետ առանց ինչ-որ ակնկալիքներ ունենալու, առանց հասկանալու, թե ձեզ ինչի համար ինչ են պատրաստ ձեր համար անել, միանգամից սպասում եք, որ ձեզ մի հատ գումար ասեն, դուք էլ գնաք դիմեք ազգային անվտանգության։ Ուզում ենք հասկանանք, կա այստեղ այդ կաշակի հանցակազմը, վերջիվերջո Բարոյն Բարսեղյանը կարող էր իր ուզած գործողությունները կատարել, նրանք օրենքով այդ ամենի չէ հնարավոր էր անել, թե հնարավոր չէ։ Վկան եկել է դատարանին նախաքննությունում երկու բառ, ինչ-որ բառ հիշելով գրել է։ Հիմա եկել է այստեղ ամբողջը խառնում է իրար, չի ուզում հստակ պատասխան տալ։ Ըստ ՎԿ-ի փաստաբան Գործով Ամբաստանյան Էլզա Զաքարյանից ինքը պարզել է, թե երբ է գումարը տալու դատավորին, միանգամից դիմել է ազգային անվտանգության ծառայություն։ Դուք ասում եք, ես գնացի ԱԱՑ-ը, ՀՊ, ան բերել տան Իշխանին։ Որտեն կան չկան, ես չգիտեմ, կա կտան, թե չեն տան։ Ինձանից ուզել են, գնացել եմ, ասել եմ։ Եթե դատանը հաստատի մեղադրանքը, Իշխան Բարսեղյանին սպառնում է ազատազրկում 7-ից 12 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրան։